Բրյուսովը մնում է իր հասցեում։ Թումանյան 42։ Փոխվարչապետ Համբարձու Մաթևոսյանը Բրյուսովի պետական համալսարանի պատվիրակության հետ հանդիպման ժամանակ հայտնել է, որ բուհերն իրար միավորելու միտքը դեռևս նախագիծ է, չկա հստակ որոշում։ Նախարարը Տիկին Հարությունյանը ուրիշ բան ասաց, ասել էր, որ սա ոնց որ անբեկամելի է, փոփոխման ենթակա չի։ Վարչապետը, փոխվարչապետը մեզ ասաց, որ ժողովուրդ ջան, սա հենց այնքան տեղերով անցնելու, որ կարող է անգամ գա հասնի կառավարություն, որ պետք է նույնիսկ օգտվեն, կարող է պահի մտի չընդունվի։ Նախարարը բրյուսովցիների պատվիրակներին ասել է, որ որոշման նախագիծը դեռևս սաղմնային փուլում է։ Պետք է քննվեն տարբեր հանձնաժողովներում, դիտարկվեն բոլոր կետերը, փոփոխությունների ենթարկեն։ Միանգամից ընդունել չեն կարող։ Իրենք այնպես ասացին, որ այնպես իրենք ստեղծելու են այդ ոլորտային բուհերը, այսինքն իրենք ստեղծում են մի հատ առանձին բուհ, օրինակ տեխնիկական գիտությունների։ Ընտրում են մասնագիտությունը, ուղղվածությունը, տեխնիկական գիտությունները։ Տեսնում են այդ տեխնիկական գիտությունների մեջ, որ մասնագիտացումներն են մտնում, որ համալսարաններից, ասենք օրինակ պոլիտեխնիկից, չգիտեմ, ինժիների, ինչ-որ ֆակուլտետը, այդ ֆակուլտետը տանում են այդ համալսարան։ Եթե որոշումները լինեն ուսանողների համար անընդունելի, նրանք կրկին դասադուլ կհայտարարեն ու կշարունակեն իրենց պայքարը։ Սիլվի Մուրադյան, ժամը լրատվական։